որիշտեղ հորովել չկա։ Ախր ուրիշտեղ սեփական մոխրում սեփական հոգին հորովել չկա։ Ախր ուրիշտեղ սեփական բախտից խրովել չկա։ Ախր ես ինչպես վեր գնամ գնամ։ Ախր ես ինչպես ուրիշտեղ մնամ։ Ախր ուրիշտեղ հողի մեջ այսքան օգնություն չկա։ Այսքան վաստակած օգնություն չկա։ Ախր ուրիշտեղ ձյունի մեջ արև եւ արևի մեջ այսքան ձյուն չկա։ Ախր ուրիշտեղ տեղահան եղած երկար ուսերով արագած սարի ուսերին դրված սասնա տուն չկա։ Ախր ուրիշտեղ ամեն մի քարից, արդից, ապոսից իմ աչքերին նայող մանկություն չկա։ Ախր ես ինչպես վեր կենամ գնամ։ Ախր ես ինչպես ուրիշտեղ մնամ։ Ախր ես ինչպես ապրեմ առանց ինձ։ Հայոց աշխարհ, հայոց երկիր, հայոց հող, լայն աշխարհում քո գրքի մեջ ապրեմ թող։ Դու ժայռակուրդ, մի ամրոց ես հնաբար, աշտարակները արագած ու անարար, թող ես լինեմ աշտարակիր աղամիր, շուկս պտա իմ ապամեն հովար, ուրեն թրջեր, իչ աշխարհեր թապարեմ, նորից ես դա քո տարիքում ծվարեմ, ու թե մեռնեմ քո գրքի մեջ մերտեղ թող, Հայոց աշխարհ, հայոց երկիր, հայոց։ Որն է բաբո մեր հայրենիք, այն որ մի բարձր երկիր, այն որ մի կարմիր արև, յուրկապտակ գլխի վերև, այն որ մի լեռն արագած, հավքերն աշուր, ջրերը սաս, այն որ տեսքով իր սևանին, մազերն արձակ ու գյուղանին, նստած արսիկը նմանի, այն որ մի աշխարհի տակ, քան սակավոր մասի, ջերմակ մասի, սիրտը մեղնու, գլուխը վեր դրախտի դու, այն որ ունի մասիս մի վար, հինին բերթեր, բանքեր մտար, ովը վերապած դեր դարեր, նուր կաղոթենք երկին կնիվեր, այն որ ունի ղազբեք նարագած, արտերու մեջ աղբեր կանգնած, ձեր կզարնենք գինով թասին, ու կձայնենք մեր մասիսին, թե հեի բաբո, բավ չէ մենակ, պանդուղթ մնաս ամպերի տակ։ Thank you.